արդյունավետ է նա, որ շուտ է աճում, շուտ է աճում, գիշերը վտակ է լինում, ինչ որ ցանում է մի 2-3 օրվա ընթացքում ինքը արդեն աճում է։ Սիրելի նայեք, նոր ցանած եմ, բայց մի 3 օր, 4 օր հազիվ է, տես ոնց է արդեն ինքը աճել։ Բարև ձեզ, ես Արմեդա Սաղաթելյանն եմ գյուղ Ճակատենից, բարի գալուստ ջերմոց։ Ես ջերմոցից շատ եմ գոհ, ես ջերմոցը սկսել եմ ցանել սեպտեմբերի 5-ից և մի ամսվա ընթացքում ես վաճառեցի բոլոր կանաչեղենը, շատ գոհ եմ, մի ամսվա մեջ այդքան ես ցանել եմ, վաճառել եմ, հիմա սկսել եմ երկրորդ շրջանն էլ, արդեն երկրորդ կրուգն եմ, նենց ասած, սկսել ցանելը, հիմա ցանել եմ ձեզ կարմանձուկն ա, որ էս պահը, տես ինչքան հաճելի, հիմա ստե համեմն եմ շատ, կինձն եմ շատ արել, մեկ էլ կարմանձուկն ա և սոխն ա, հիմա այս պահը այդքան եմ շատ արել։ Շահավետ ա, իրոք շահավետ ա։ Եթե սիրում էլ ես այդ գործը, դու միշտ հողագործությամբ զբաղվել ես, ինքը շատ շահավետ գործ ա։ Կողքից գալիս ա էլի, անդադ ամեն շաբաթ դու կարող ես երկու-երեք անգամ փող բերես տունդ։ Եկամուտ ա էլի, գալիս ա միայն։ Էս մի 2 լաք բանից ես միայն 90-ից ավել հազար փող աշխատել եմ։ Հլա մենք էլի շարունակում ա էլի։